Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման հայավարի, մի խոսք գնացինք առաջ. Yes, I have. Էտա արդեն հայերենը թարգիր, անցարը անգլերենին, հա? What is boot mat? Ապուշի մեկ արա. Արա, Թոմասի կար հեմոր քունջուտով գաթա է յուտում, արա, պրոստ իմ ամարը տենց է մութ մնացար, այդ բույսի ալխի են դրե քունջուտ. Արա, բենո դեմի, ջղայնացված են էլ է, մի բանը դերել են էլի. Սմսպանություն է կատարվել Ղամշլու գյուղում, ոստիկանները փնտրում են Ղամշլու գյուղը. Ես հայը չինացուն հարցնում ասում է, լսի ինչքան է ձեր մոտ ազգը բնակչությունը, ասում է դե 1.5 միլիարդ ապել, ասում է չէ արա, բա ուրիշ ինչով եք զբաղվում որ։ Ես լորի Երևան գազելի մեջ ողջում, ես լորեցին մեկին տենում ասում է, ձեր անունն ինչ է, ասում է Էլիզա, ասում է վայ էդ ինչ լավա հնչում, թե չէ մեր կեղմ, հրուշ, վարդ ուշ, ես շատ գիտեմ ինչ, ասում է բատագուտ անունն ինչ, ասում է Ալեքս, մա պահ, հլատես է ինչ լավա հնչում, Ալեքս, բաչ է մեր կեղմ, մացակ, ավտանդիլ, ես շատ գիտեմ ինչ, ասում է բա ձեր մարդի անունն ինչ, ասում է ես ամուսին չունեմ, ես միայնակ մայր եմ, միայնակ մայր, հլատես էդ ինչ լավա հնչում, է թե չէ մեր կեղմ դրան ասում եմ բրախած. Երկու ընկեր խոսում են իրար հետ, ես մեկը ասում արա չեմ ջոգում, դու Սևանի մոտ ես ապրում ու լողալ չգիտես, ասում է խի որ դու Զվարթնոցի մոտ ես ապրում սամելոտ քշել գիտես արա։ Սկյավարցին գալիս է բարեկամի տուն Երևան, ասում է կյարախ կա տուն, ասում է ավոր չկա, դե լից խնենք, արաղը բերում լեցում է բաժակը կիսատը լեցում, ասում է կյա չխասկցա մկա տունձի որաղ ես լեցե թե ովելացուկ արժեքի խարկ։ Չավարձի վալոդն ասում է, կյան բես խմուկ էի, մերուկ էի, կոցի տուն խոլածելնիկի տուր պացեցի իշկոց տենան, մես սկոն արաղը մնացել, ոսի խմեմ, չէ, շոտ լավ եմ, կոյֆի տոք եմ, էլ չեմ խմի, մա կորոշեցի էքսպերիմենտ ունեմ, ասում է, դե կոմը կովիկ ունենք, ծուլիկ ունենք, ոչ խոր ունենք, մա կորոշեցի տոնեմ, ոմեն մեկին 50 գրամ տամ խմեմ, տորա 50 գրամ տվի կովիկին, կովիկը նենգավ սատկավ, 50 գրամ տվի ծուլիկին, ծուլիկը մեջ տրճկած սատկավ, տվի ոչ խորին, ոչ խոր խմավ թպրտած թռավոտ հիչով տեյուկարավ ընգավ կետին սատկավ, այդ տեղից հետևություն արեցի, որ օրաղը նամե նորնասունի բան չէ։ Սկյավարձի վալոդը ոպշում ընգերոչը լավ խմում են, հաջորդ օրը ոպշում զանգում անգերոչը ասում են, յա իմա լես, ասմա կյա սուս մերոց եմ, ասմա կյա եթե դու մերոց ես, ուրեմ իմ վրա արդեն ինքնա ող են գալի։ Ասմա վանեցիկ տունը նստած հաց են ուտում, մեկ էլ երեխու ձեռիս պատառաքաղ են դնում է, հերը հասցնում է օդի մեջից բռնում, ասմա կգաք, բա չեք գա, մեկ էլ ոպշում հաց ուտում պրսնում են սերեխեն ետում է հայատ որ խաղը, մեկ է գորելով գալի, ասմա պապ պապ քերին մնացել է լիֆտի մեջ։ Արես Գորիսիս ոպշում էթում են աղջիկ ուզելու, սարգում են եկա արսնիկ պան գալիս են, արա հաջորդ օրը սրանք գժված զանգում են Գորիս, արա ասում են ես ձեր աղջիկը աղջիկ չի, ասում է հետ յանի երգիր էդ երգիր ա որ աղջիկը աղջիկ լինի։ Ասում է Փարիզ ու Ղափան, Էֆելյան աշտարակ, հա գիտեմ չեք էլ նկատել որ էդի հայի անուն ազգը ունա, Էֆելյան աշտարակ։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ պահը։